Ճանապարհային ոստիկանությունը շարունակում է մեքենայի ամրագոտին կապելու անհրաժեշտության մասին քարոշչական միջոցառումները հասարակական վայրերում և ուսումնական հաստատություններում։ Հոկտեմբերի 13-ին հերթական կանխարգելիչ միջոցառումն անցկացվեց Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտում։ Ճանապարհային ոստիկանության ներկայացուցիչները նախշարա հրապարակում բացատրեցին միջոցառման նպատակը, բերելով վիճակագրական տվյալներ, թե ամրագոտին կապելու արդյունքում որքանով են նվազել մահվան ելքով ավտովթարները։ Ապա հատուկ սարքի միջոցով կատարվեց անվտանգության ամրագոտու փորձարկում։ Ուսուցողական սարքի միջոցով զինվորականներն անձամբ զգացին մեքենան 30 կիլոմետր ժամ արագությամբ առանց ամրագոտու վարելու վտանգները։ Երթևեկելիս կամ ուղևորենք կամ վարորդ և հարկ է պահպանել անվտանգության կանոնները։ Ծառայողներին ևս մեկ անգամ հիշեցրեց ռազմական համալսարանի պետ գեներալ-մայոր Արմեն Ղահրամանյանը, շնորհակալություն հայտնելով ճանապարհային ոստիկաններին անհրաժեշտ ուսուցողական միջոցառման համար։